Բարի երեկո աղջիկներ ջան, փաստորեն ինձ մոտ չստացվեց այնպես անել, որպեսզի միանգամից էկրանից հետո դուք իմ դեմքը տեսնեք։ Փաստորեն ես հետո հակառակը անելու դեպքում նորից միգուցե կտրտվի, չգիտեմ։ Եթե դուք ինձ լսում ու տեսնում եք, դեռստեղ մի հոգի է միացել, խնդրում եմ տեղեկացրեք, որ նորից սկսել եմ, որովհետև ընդհատվեց ընթացքում, երբ որ ուզեցա ձեզ այսպես դեմքով տեսնել, հա, աղջիկներ ջան, այսինքն դուք ինձ դեմքով տեսնեք, դուք ինձ չեք տեսնում, բայց ես անպայման ուզում եի, որ դուք ինձ տեսնեք, բարի երեկո բոլորին, այս պահին դեռ 4 հոգի են, խնդրում եմ բոլոր չաթերում գրեք, որ արագացնեն անպայման միանան։ Եթե դուք ինձ լսում ու տեսնում եք, խնդրում եմ պլյուսիկները դրեք, որ ես հասկանամ, դուք ինձ տեսնում ու լսում եք, շատ կարևոր է դա։ Աղջիկներ ջան, ճիշտն ասած, ես չեմ հասկանում, դուք ինձ լսում ու տեսնում եք։ Միգուցե ինչ-որ տեղ պետք է պլյուսիկներ դրեք, հա, որպեսզի ես հասկանամ։ Շատ լավ, որ լսում ու տեսնում եք, շատ իմ համար ավելի լավ։ Աղջիկները միացել են, բարի երեկո կրկին, մենք այսօր պետք է շնորհավորենք այն աղջիկներին, ովքեր բացեցին նոր ստատուսներ, ճանապարհին են իրենց նպատակների, շատ աղջիկներ միգուցե նոր հասկանալով, բայց նաստավնիկների օգնությամբ դա արեցին, բայց կարևորը առաջին շարժումը կա, առաջին շարժը կա, որի համար շատ շնորհակալ ենք եւ նաստավնիկներին, եւ նորեկներին, եւ ամբողջ թիմին, որ այսպես իրար հետ միասնական առաջ են գնում եւ դա համոզված եմ կլինի միշտ։ Քանի որ մեր զարգացման ամենաչամիչիկը, հա, ռուսերեն ասում sense խոսքա ֆիշկա, դա հենց մեր միասնությունն է, որովհետեւ բոլորս գիտենք գերկանգնի գերանքը կկոտրի, չէ, նույնն էլ այստեղ է, նույնն էլ այս գործում։ Նախ շնորհավորում եմ բոլորիս, բայց ուզում եմ մի քիչ խոսենք մեր բիզնեսից, մեր ամեն ինչից, հա, ինչով որ մենք այստեղ զբաղվում ենք, եւ հետո նոր վերջում կխոսենք շնորհավորանքների մասին։ Աղջիկներ ջան, ես ուզում եմ խոսել մեր բիզնեսից։ Միգուցե կան այստեղ մարդիկ, ովքեր ուղղակի միացել են, հետևում են մեզ, կամ միգուցե հետո են հետևելու, չգիտեմ ես դեռ, կան մարդիկ, ովքեր նորեկ են, ուղղակի միացել են մեզ դիտեն, մարդիկ տարբեր կարող են լինել, տարբեր տեսակետներ ունենան, տարբեր մասնագիտություններ, տարբեր համոզմունքներ, բայց միգուցե շատերը մտածեն, ինչպես եւ ժամանակին մենք ենք մտածել, որ ասում են ֆաբրլիկ, ուրեմն ծախել, ուրեմն ոչ, բոլորս այդպես մտածել ենք, բայց երբ որ դու թողնում ես, որ քեզ տան ինֆորմացիա, որ դու հասկանաս ինչպես կարելի է այստեղ աշխատել, ինչպես կարելի է վաստակել, եւ ինչպես կարելի է այն երազանքները, որ դու ժամանակին ուղղակի երազանք ան եղել, հիմա ժամանակի ընթացքում դառնում է իրականություն։ Այն աղջիկներն էլ, ովքեր նոր են սկսել կամ ճանապարհին են արդեն կես, նրանք հասկանում են, որ դա իրագործելի է։ Այո, մենք ժամանակ տրամադրում ենք եւ ցանկացած գործին պետք է ժամանակ տրամադրել, առավել եւս եթե բիզնեսի մասին է խոսքը։ Եկեք համեմատենք մի գործի հետ, հա, թեկուզ այն գործի հետ, որով որ ասենք ենթադրեք դուք աշխատում եք ինչ-որ մեկի մոտ,
Եվ ինչ եք անում դուք ձեր ժամանակը ծախում եք փողի դիմաց։ Այո, դուք ծախում եք փողի դիմաց։ Բայց դուք պետք է ոչ թե ծախեք, այլ այնպես անեք, որպեսզի փողը ձեզ համար աշխատի։ Իսկ դրա համար պետք է զբաղվել միայն բիզնեսով։ Ինչ պետք է անենք մենք։ Ուղղակի այս պարագայում, այս բիզնեսով, որ մենք զբաղվում ենք, սա ամենալավ բիզնեսն է, որտեղ կարելի է փող չներդնել, որովհետև ցանկացած մյուս բիզնեսներում դուք փող եք ներդնելու։ Ով ցանկանա, ինչպիսի բիզնես ցանկանա անի, ինքը ներդնելու է գումար։ Եվ հայտնի չէ այդ գումարի, այդ բիզնեսի վերջնական արդյունքը։ Իհարկե, երբ որ մարդ փող է ներդնում, մենք գիտենք, ինչպես է ինքը աշխատում, որ անգամ եթե եկամուտ չլինի, ու դա կարող է լինի տարի, դա կարող է լինի լիքը ամիսներ, գոնե փողը հետ բերի։ Այնպես մե ջանդամ եկամուտը գոնե փողս հետ գա, այդպես։ Հիմա երեխեք ջան, այստեղ որ չկա այդ տարբերակը, սկսում են մարդիկ մատերի արանքով նայել։ Դուք հիմա ովքեր այստեղ են միացել, մարդիկ կան, ես նույնիսկ եմ ասում նոր եկեն, մարդիկ կան, աշխատող են, ակտիվ աշխատում են, մարդիկ կան, տենց մեկ ու մեջ, այսպես խառը տարբեր մարդիկ կան, նստեք ու մտածեք, լավ, ես ինչ եմ անում, որպեսզի այստեղ հաջողության հասնեմ։ Դուք ինքներդ շատ լավ գիտեք, բոլորդ էլ, ով որտեղ ինչ մինուս ունի, միգուցե չի բարձրաձայնում, բայց ինքը շատ լավ գիտի, որ հատվածում է իրա բաց թողումը, որովհետև եթե մի բիզնեսում դու մի քանի ամիս չաշխատես, հետո աշխատես, մի քանի օր չաշխատես, հետո աշխատես եւ հակառակը, դա նույնն է ոնց որ խանութ ունենաք, որտեղ խանութի տեղի փող եք տալի աշխատողի, հավաքարարի, հարկեր եւ այլն։ Ու դու ասես զամոկը գցես վրան, ասես ես մի քանի ամիս չեմ աշխատում, բայց ինքը վրան ֆռում է գումար։ Եվ այլն, երեխեք, ամեն մի երբ որ դուք, ասենց ասեմ, ամեն գործը պետք է նայեք լուրջ մոտեցում ցուցաբերեք։ Նույնը այստեղ է, դուք պետք է լուրջ մոտեցում ցուցաբերեք այս գործին։ Եթե չկա այդ լուրջ մոտեցումը, դուք անլուրջ արդյունք էլ ունեք։ Այնպես որ, երբ որ դուք չունեք արդյունք, ուրեմն այդ պատճառը գտեք ձեր մեջ, ուրեմն դա ձեր վերաբերմունքից է, որովհետև Եվ տիեզերքով այդպես մենք գիտենք, դու ինչ տալիս ես են ստանում ես, և ես գործի մեջ բիզնեսն էլ այդ ձևով աշխատում, դու ոչինչ չես տալիս գործի համար, ոչ մեկին, ոնց ասեմ, ոչ մի կնոջը չես օգնում առաջ գնալու նպատակներին հասնելու համար, և այլն, և դա այդպես էլ դու ստանում ես, չես ստանում արդյունք, ու դրա տեղը ինչ-որ մեկերին պետք չի երբեք մեղադրել, առաջինը մեղադրեք ինքներդ ձեզ, եթե իմ մոտ անհաջողություն կա իմ գործում, ես շատ լավ գիտեմ որտեղ այն բացասական կողմը գործի մեջ, որտեղ ես թերացա, ոչ թե ես թիմին եմ մեղադրում, ասեմ էսա մեղավոր, էնա մեղավոր, կամ նաստավնիկին եմ մեղավոր գտնում, այլ ես ինքս ինձ եմ մեղադրում։ Ես ինքս օրինակ եմ իմ թիմի համար։ Պատկերացեք, եթե ես չաշխատեմ, ու նստեմ ասեմ դե թո թիմը աշխատի, ուզում հասկանամ, կաշխատեք դուք առանց ինձ։ Ինձ դա հետաքրքիր է։ Եթե ես այդպես անեմ, այսինքն պրոստը նստեմ, սպասեմ, տենամ ով ինչ արել։ Եվ ցանկացած այստեղ լիդեր, ցանկացած ավակ լիդեր, որտեղ արդեն ունենք նման աղջիկներ ջան, ձեր գրանցած, ձեր թիմի խորհրդատուները, նորեկները, ավակ խորհրդատուները դուք իրանց համար օրինակ եք։ Իրանց համար այդքան էլ ես օրինակ չեմ։ Միգուցե ուզենան իմ այդ ինչ որ ես դաս եմ տալիս եւ այլն, իրանք դա հասկանան, իրանք դրանով ուղղորդվեն եւ այլն, բայց առաջին իրանք ձեզնով են ուրախանալու։ Երբ որ ես բացեմ արծաթ, երբ որ ես բացեմ ոսկի, իսկ դա հաստատ կլինի ամառը, հավատացեք, որ դուք շատ կուրախանաք, բան չունեմ ասել, բայց դուք ավելի շատ կուրախանաք ձեր վերևին նաստավնիկի հաջողությամբ։ Երբ որ ձեր աչքի առջև ձեր վերևին նաստավնիկը բացի տնօրենի ստատուս, դուք արդեն այդ պահին հասկանում եք, որ
Այստեղ ամեն ինչ ռեալ է։ Քո աչքի դեմը մարդը դարձավ տնորեն։ Ուրեմն ես էլ դա կարող եմ, ոչ մեկ հանկարծ ոչ մեկ չմտածի, որ ես ավել բան եմ այստեղ արել, որը դուք չեք անում։ Ուղղակի ես մտածել եմ, եթե ինքը կարող է, ես էլ եմ դա կարող։ Անկամ եթե չեն կարող, ոչ մեկ չի արել, ես պետք է դա անեմ։ Եթե այդպես չլիներ, եթե մարդկությունը այդպիսի մտածելաձև չունենա, չէր լինի այդքան գիտությունը, այդքան հնարքները, որ մարդիկ հնարել են։ Չէ՞ որ մի օր ամեն ինչը ստեղծվել է։ Այն մեքենան, որ քշում են, ինչ որ մեկը ստեղծել է, հո մի քանիսը չեն ստեղծել, մեկը ստեղծել է առաջինը։ Հեռուստացույցը, ամեն ինչին, որ դուք ինտերնետ, մարդիկ տիեզերք են թռնում, այդ ամեն ինչը, ինչ որ մեկը, երբ որ ոչ մեկ չի արել, տվյալ մարդը արել է։ Այսինքն, եթե կան դա մարդիկ, ովքեր դա անում են, ուրեմն դուք էլ կարող եք դա անել, հավատացեք։ Չկա անհնարին ոչինչ։ Այս կյանքում մենակ մի բան լուծում չունի, ես դա բազմիցս ասել եմ։ Մնացած ցանկացած իրավիճակ ունի լուծում։ Կլինի ձեր համար ոչ այդքան միգուցե հաջող լուծումը ձեզ, կլինի միջին, կլինի շատ լավ, բայց ունի լուծում։ Պանիկայի պետք չի ենթարկվել, խառնվել պետք չի։ Ուղղակի նստեք հասկացեք, որտեղ է ձեր սխալը։ Կրկին բարի երեկո բոլորին, ովքեր այստեղ նորից միացել են։ Նստեք, գրեք թուղթ ու գրիչով, լավ։ Ինչն է խնդիրը, որ ես դոփեցի տեղում։ Ինչն է խնդիրը, որ բոլորը այս ժամանակահատվածում, այս հրաշք կատալոգի ընթացքում, խոսքս դեռ նախորդի մասին է, շատ մարդիկ հասան հաջողության, ես ոչ, ինչն է խնդիրը, որտեղ է բացը, ու ոչ թե նստել, կներեք արտացիոն ես նվնվալ, լացել, բողոքել և այլն, նստեք մտածեք ինչն է խնդիրը, չեք կարողանում մենակ մտածեք, չի ստացում, չի հավաքում ձեր մտքերը, զանգեք իրար հետ մտածենք, հաստատ ես ձեզ կօգնեմ ամեն հարցում, կզանգվենք, կհասկանանք ինչն է խնդիրը մեր որ մեր մոտ այս պահը չստացվեց ու մենք կգնանք առաջ, ինչու՞մն է խնդիրը, դուք պետք է դա ցանկանաք, ես էլ եմ շատ ուզում, որ դուք առաջ գնաք, հավատացեք, որովհետև մենք մեր ամբողջ աշխատանքը, մեր ամբողջ եկամուտը իրար հետ կապակցված է, բայց այստեղ դպրոց չի, որ ես ձեզ ասեմ օրագիրդ բեր 2, լավ չես արել աշխատանքդ, այստեղ դպրոց չի, որ ես ձեզ ասեմ կանգնի մի հատ այս դասը պատմի, չէ, երեխեք, ամեն մարդ իր համար է անում, ամեն մարդ պետք է գիտակցի, որ եթե նյութը տվել է, մենք նայենք, հասկանանք այստեղ ինչա մեզնից ուզում, ինչ պետք է անենք, ոնց պետք է աշխատենք և այլն։ Այսինքն ամեն մարդ նորից եմ ասում, պատասխանատվությունը իր գործին պետք է վերցնել իր վրա, պետք է այսպես անեմ, պետք է այնպես անեմ և այլն։ Եվ իհարկե որոշակի ես կուզենամ այն նորեկներին, այն սկսնակներին, ովքեր այստեղ եկել են, իհարկե մենք խոսենք նաև մեր նվերների մասին, ինչ տիպի նվերներ է տալիս ընկերությունը, մի քանի խոսքով կասեմ, իդեպ նախ ասեմ այն աղջիկներին, ովքեր միացել են այստեղ, եթե կան Եվրոպայից, որոշ երկրներում գրանցվելով այստեղ ձեր հաշվին ընկերությունը 30 եվրո է գցում, որը կարող եք օգտագործել գնումների ժամանակ, դա գործում է մինչև մայիսի 1-ը ներառյալ։ Նույնը Հայաստանում, եթե դու գրանցվում եք 9000 դրամ, ընկերությունը ձեր հաշվին գումար է փոխանցում եւ դա կարող եք օգտագործել մինչև մայիսի 1-ը ներառյալ։ Պլյուս մնացած բոլոր երկրներում գործում է նվերների ակցիան, որի մասին իհարկե հետո կխոսենք։ Հիմա ես ուզում եմ այս պահին նորից մի քանի բան խոսեմ ձեզ հետ։ Ուզում եմ խոսեմ նաև ինչպես պետք է լինի այն նորեկը, որ ցանկանում է զբաղվել բիզնեսով այստեղ, եւ այն սկսնակ լիդեր ասեմ, կամ սկսնակ նորեկը, որ նոր մտել արդեն սովորում է բիզնեսը, առաջին ինչ-որ գործողություններն անում, արդեն ինչ-որ բան հասկացել է,
ինչպիսի որակ, հա, պետքա ունենա լիդերի որակ, որովհետև շատ կարևոր է, երբ որ մարդ ունի լիդերություն։ Եթե միգուցե հանգամանքների բերումով, ընտանիքի մեջ եւ այլն, այդ կաչիստվաները, այդ կներեք երեխեք մեկ-մեկ ռուսերեն բառեր արտահայտելու համար, եթե նման բաներ միգուցե փակվելը, հա, կյանքի որակից, չգիտեմ, հազար ու մի ձևի մարդիկ կան, հազար ու մի ձևի ընտանիքներ կան, ընտանիքի մեջ օրենքներ կան, հա, հատկապես մարզերում դա կարող է լինել։ Ուրեմն երեխեք ջան, դուք եթե ուզում եք հասնել հաջողության, ուրեմն անպայման դուք պետքա սովորեք ու հասկանալ ինչպես դառնալ լիդեր այս գործում։ Ես ուզում եմ թվարկել մի քանի կետեր։ Այո, մի քանի կետեր, ոնց կարող եք այստեղ բիզնեսում հասնել հաջողության։ Առաջին հերթին, ամենակարևոր հանգամանքը օգտվել ձեր իսկ ինտերնետ խանութից։ Դա ամենակարևորն է։ Դրան չպետք է նայեք մատերիալակով նույնպես, որովհետև դա բիզնեսի կարևորագույն կետերից մեկն է։ Իսկ Faberlic-ում դուք կարող եք չվաճառել, որովհետև մենք ունենք ամեն ինչ։ Չեմ ուզում ապրանքատեսականի վրա շեշտ դնել, որովհետև այսօրվա թեման լրիվ ուրիշ թեմա է, բայց միայն կասեմ, որ նրանք խտանյութեր են, ովքեր օգտագործում են, անպայման ուզում են էլի օգտագործել, իրանք կարող եք 0+ երեխաներին անգամ շորիկները լվանալ, անգամ փոքրիկ բալիկների խնամքի միջոցներ ենք, ամեն ինչ ունենք, ամանի հեղուկից բռնած, ամեն ինչ բացարձակ, որ մենք բոլորս ամեն ամիս ուրիշի խանութից դա առնում ենք։ Տարբեր խանութներ կա, ես չեմ ուզում ուղիղ եթերով ինչ-որ կոնկրետ սուպերմարկետներ նշեմ կամ հիպերմարկետներ նշեմ ոչ։ Դա ես ասում եմ նեղ շրջանակում, այսպես ասած, ուղղակի ասեմ, որ հավատացեք, այդ խանութի տերերը, երբ որ իրանց ապրանքա պետք լինում, իրանք իրանց խանութից են առնում, իրանք չեն գա ձեր խանութից առնեն, որովհետև իրանք ուզում են, որ իրանց խանութը զարգանա, որ իրանց խանութը իրանց գնումներից իսկ եկամուտ տա, ոչ թե գան ձեր խանութից առնեն, որովհետև իրանք բիզնես են զարգացնում, որովհետև իրանք ունեն բիզնես մտածելակերպ։ Իսկ այստեղ ինչա կատարվում, մարդիկ քանի որ փող չեն ներդնում, քանի որ վաճառք չեն անում, փող չեն ներդնում, բնականաբար, ուղղակի խանութ են փոխում, այսպես թե այնպես մենք այդ ամեն ինչը առնում ենք, հա։ Ինչու չառնենք, եթե ունենք 20% զեղչ, եթե ունենք նվերներ եւ սովորել զարգացնել բիզնես, որտեղ դուք կարող եք ստանալ գումարներ ինչքան կուզեք։ Ուղղակի իհարկե ժամանակահատված է պետք դրա համար։ Այսինքն այնպես չի, որ վաղը հեսա մանան այպես թափելու, ասեն չհասցնեք, բռնեք, այդ եկամուտները ոչ։ Այստեղ ժամանակ ենք դրել։ Այստեղ ես ուղիղ 1 տարի իմ աշխատանքի, իմ ընտանիքի, իմ հիվանդ մայրիկի հետ միասին կարողացել եմ այդ ամենը անեմ։ Այսինքն ես ինձ նեղություն եմ տվել։ Նեղություն եմ տվել սերիալների հաշվին, ես ընդհանրապես հեռուստացույց չեմ նայում։ Նեղություն եմ տվել այն, որ ես կարող եմ ավելի շատ ժամանակ անցկացնել ընկերուհիների եւ այլն հենց դրա հաշվին կամ հարևանու հետ դիքը սուրճ խմել եւ այլն։ Այն նման բաներից ես ինձ կտրել եմ, որովհետեւ սա ինձ պետք է։ Որովհետև հիմա, երբ որ հիմա բավականին գումար եմ ստանում, ես լիքը հարցեր եմ կարողանում լուծեմ։ Իսկ երբ որ անընդհատ կոֆե են խմում հարևանի հետ, սրա հետ են խոսում, եւ այն որ ասում են բան չունեն անելու, սկսում են սրա նրանից խոսալ, այսպես այնպես չեմ ուզում բացասական ինչ-որ բաներ ասեմ, բայց դա ինչպես շատ մարդիկ ովքեր իմ հետ, ես արդեն շուտով կլինի 5 տարի այստեղ եմ, շատ մարդիկ ովքեր որ չզբաղվեցին այս գործով, 5 տարի առաջ էին նույն բան անում, հիմա էլ են նույն բան անում։ 5 տարի առաջ էին ասում երկիրը երկիր չի, ես իմ ինչը սենց չի, փող չկա, մարդս լավը չի, կիսուրս լավը չի, բախտս լավը չի, հեսա կմեծանան կասեն երեխեքս լավը չի, բայց դուք ինչ եք արել։ Դուք ձեզ նեղություն էլ չեք տալիս, այսպես ասեմ։ Ուղղակի պետքա մտածելակերպը ճիշտ լինի։ Այսինքն անպայման ինչքան հնարավոր է
100%-անոց ձեր ընկերության հաճախորդն եք դառնում։ Օրինակ, ես 100%-անոց հաճախորդ եմ։ Ես 100%-ով օգտվում եմ իմ ընկերության ապրանքատեսականից։ Շորից բռնած, կոշիկից բռնած, ներքնաշորից, ծովային զգեստերից, չգիտեմ, աման-չաման, ինչը որ կա, 3 տեսակ որ ֆեն կա, հետաքրքիր 3 տեսակի բանը, ну, конечностներ ուներ, սենց արդեն, որ ասում եմ, աթոռից ընկել ես, անպայման պետքա դա պատվիրեմ, ճիշտ է, հիմա չկա այս պահին Հայաստանի պահեստում, բայց ես սրտատրով սպասում եմ ինքը երբ մտնելու Հայաստանի պահեստ, որ ես դա պատվիրեմ։ Այսինքն, երեխեք, նենց չի, որ ես ֆեն չունեմ, ուղղակի ինձ գրավեց իրա այդ վերջույթները, որ ինքը ուներ բուֆերի հնարավորություն, ինքը ուներ, որ կարող էր ուղղակի չորացնել, սենց ուրիչ կանեչներ եւ իհարկե այն տափակը, որ կարող է սենց ուղիղ ֆենել։ Այսինքն ինքը ուներ բոլոր այդ լավ հնարավորությունները, որը ասենք իմ ֆենն էլ շատ լավ ֆեն է, բայց ինքը ունի ընդամենը մի հատ սենց ուղիղ կանեչներ, որ դու կարողանաս սենց ֆենես։ Всё։ Այսպես, այսինքն ես դա ինձ ինչ պետք է, ես իհարկե կառնեմ։ Հաջորդ կարևոր հատկանիշը լիդերի պետք է ձեր այստեղ այս բիզնեսի մեջ ներդնեք ձեր հոգին ու ջիգյարը, այսպես ասեմ, հա, սենց ասեմ։ Հոգով սրտով։ Անկամ ձեր այն գովազները, եթե հոգին ու սիրտը չկա մեջը, չի աշխատում, հավատացեք, եթե մի բան ավտոմատացված եղավ, չի չգիտեմ ինչպես է լինում, բայց դա ինտերնետն էլ է հաղորդում։ Հավատացեք, ես դա բազմիցս փորձել եմ եւ ես հասկացել եմ, որ այդպես է։ Երբ որ դուք անընդհատ աշխատում եք, երբ որ դուք անընդհատ իմ ասած ձևով, հա, սենց նվիրված փորձում եք ամեն ժամանակը ներդնել ձեր ուսուցման, ձեր աշխատանքի մեջ, հավատացեք, որ դուք շատ շուտով կունենաք արդյունք։ Մենք ունենք այստեղ, չգիտեմ, միգուցե իրա թիմից էլ կա, մենք ունենք տնօրեններ, որ այստեղ շատ արագ ուսուցանվելով 7-8 ամսում բացեցին տնօրենի ստատուս, իսկ ընդամենը 3.5 տարի հետո գնեցին տուն Երևանում։ Իսկ կասեք ինչ գործով այստեղ կարող են նման մի բան անել։ Երբեք ոչ մի դեպքում հնարավոր չի դա։ Այնպես որ երեխեք ջան, սա երկրորդ կետն է, եթե ուզում եք կարող եք ձեր մոտ նշել։ Հաջորդը լինել համբերատար։ Պարտադիրը համբերատար, ընդհանրապես համբերությունը շատ լավ Իրանով ինքը շատ լավ բան է, որովհետև երեխեք, ես ինքս էմոցիոնալ մարդ եմ, բայց կյանքը ինձ ցույց տվեք, ես արդեն 40-ն անց եմ, որ միայն համբերատար մարդը կարող է շահել։ Այսինքն, երբ որ դու տրվում ես քո այդ պանիկային, երբ որ դու էմոցիայիդ ես տրվում, դու կարող ես լիքը սխալ քայլեր անել, որը սխալի բերի եւ քո գործին, եւ անձնական հարաբերություններին, եւ այն, չգիտեմ, հարազատի եւ, չգիտեմ, գոլեգաների հետ այդ հարաբերություններին։ Բնականաբար, էմոցիան ամեն տեղ չի, որ կարա դրական ազդեցություն ունենա։ Համբերությունը միշտ ավելի կարևոր է։ Ցանկացած ժամանակ, լինի գործուն, լինի անձնական։ Եղեք համբերատար։ Մի սովորեք, ասենք, խոսքս արդեն գործի բանով է, էլի, գործի համար է։ Եթե սովորում եք, սովորեցիք, գովազդներ ացիք, ես միջ, չի ստացվում, չի լինում։ Ինձ ասում է, ես գովազդներ եմ անում, ով լսում է այդ անունը ինքը չի ուզում, ասենք, մեր ընկերության անունը։ Ասում դե բնականաբար մենք էլ ենք այդպես եղել, որովհետև մեզ երբ որ ասում էին, մենք էլ ասում ենք, չէ՞, մինչև մի օր բացատրեցին ինչի մասին է խոսքը, ես հասկացա, վայ հիմա ասում եմ, այ քննաճանին, նաստավնիկին, ախր ինչի համար ինձ շուտ չգրանցեցիր, ասում եմ, ես քեզնից մի քանի ամիս առաջ եմ գրանցել, երբ գրանցել, ասում դե գոնե դու շուտ գրանցվեիր։ Ու ցանկացած մարդ, ով ստեղ իր համբերության, իր աշխատասիրության շնորհիվ, իր համառության շնորհիվ հասնում է այստեղ հաջողության, ինքը անպայման նաստավնիկին ասում է, խիչ ինձ շուտ հրավիրեցիր։ Պարզ է, երեխեք ջան։ Այնպես որ դա նույնպես ձեր մոտ նշեք եւ ձեզ ասեմ, որ ստատիստիկան այդպես ցույց է տալիս, որ դուք կարող եք 10 հոգու հրավիրեք,
10-ից կեսը թռնեն կամ 4-ը, ուղղակի ոչինչ չանեն, մնացածը զբաղվեն վաճառքով եւ միգուցե օգտվող լինեն, կոնկրետ լավ բիզնես պարտներ կարա լինի մեկը, լավագույն միջոցով երկուսը։ Էնպես որ նենց չի դա ձեզնից է կամ չգիտեմ եւ այլն։ Դա ընդհանուր իրավիճակը այդպես է ստատիստիկան։ Բայց ես դες ասեմ, ժամանակի ընթացքում, երբ որ դուք լինում եք փորձված, այդ տարբերությունը սկսում է ավելի շատ էֆեկտ տալ, այսինքն 10-ից կարան 3-ը թռնեն, ключевой партнер մնան 2-3, այսինքն տենց էլ է լինում, որովհետեւ քանի նորեկ եք, այնքան դուք հələ չեք պատկերացնում, հա, որովհետեւ ստեղ նաեւ մոտեցման ինֆորմացիայի ճիշտ տրամադրման բիզնես, այսինքն ես պետք է ճիշտ տրամադրեմ մարդուն բիզնեսը, որ ինքը հասկանա։ Ճիշտ է, մարդկանց տեսակ կա, որ շատ անգամ է պետք, որ ինքը դա լսի, որ նոր հասկանա իրան պետք է թե չի ու ինքը գրանցվի։ Տենց շատ է լինում։ Ու շատ էստեղ ունենք աղջիկներ, որ շատ լավ Շատ այդտեղ ունենք աղջիկներ, որ մի քանի անգամ տարբեր անգամ մեր տնօրեններից առաջարկել են, իրանք ասել են չէ բան, բայց հիմա ասենք մեր խմբում, այսինքն ժամանակ է պետք դրան, մենք էլ ենք այդպես եղել։ Հաջորդ կետը ամենակարևորն է, ես միշտ խոսել եմ եւ ես միշտ շեշտը դնում եմ դրա վրա։ Երբեք չլինել բացասականի մեջ։ Երբեք չներվել, չբողոքել, չգիտեմ, ամեն հարցում երեխեք, լինի անձնական, լինի չգիտեմ, բիզնեսի, լինի ամեն տիպի հարցում աշխատեք հեռու մնալ, երեք մեր նորեկների դասին եմ ասել, ընդհանրապես բացասական մարդկանցից հեռու մնալ։ Իսկ եթե բացասական մարդը ապրում է ձեր հետ, կամ նենց մարդը որ ստիպված եք հետը շփվելու, միգուցե։ Ուղղակի աշխատեք, այն որ ասում եմ գլուխ չդնել հետը եւ վերջ։ Աշխատեք, որովհետեւ դրանով դուք ձեր տրամադրությունն եք գցում։ Հիշեք, որ ցանկացած բացասական էներգիա ինքը փոխանցվում է։ Օրինակ ես շատ շուտ ընդունում էի, հիմա փորձում եմ ինչքան հնարավոր է բան լինեմ, օրինակ երբ որ մեկի այն ժամանակ սենց էր, ինչ որ մեկի գլուխը գցավար կամ ստամոքսը գցավար, ես մի քիչ հետո ինն էր սկսում այդպես, անգամ այդպես կարաս դու քաշես քեզ, որտեվ ես այնքան էի մտնում այդ բանի մեջ, որ իր ստամոքսը ցաված է, փոխանեն ես իրան ինչ որ բանով օգնում, ամենաճիշտը մարդուն օգնելն է, ոչ թե դու մտածես ինչու սենց եղավ, այլ ամենաճիշտը դա է, որ դու կարողանաս իրան օգնել։ Տենց ավելի ճիշտ է, քան թե դու ուղղակի որ իր այդ նեգատիվը իր բանը քաշես քեզ։ Դրա համար դա հանում ենք անպայման մեր բացասականը մերը չի։ Ուղղակի երեխեք, որ ասում եմ, к сожалению, սենց ասեմ, մարդը հենց պարապա մնում, չգիտեմ ինչի սկսում է իր մտքով վատ բաներ անցնել։ Ես չգիտեմ ինչի է տենց, բայց ինքը սկսում է վատ բաներ մտածել։ Ուղղակի ես հիմա կարողանում եմ մտքերը ինչ որտեղ կառավարեմ։ Այս շատ կարևոր է, որ դուք ձեր մտքերը կառավարեք։ Ես ունեմ կառավարում եմ իմ մտքերը։ Երբ որ ինքը լինում է հենց որ, ժամանակին չէի կարում, հիմա այնքան եմ հոգեբանություն ուսումնասիրել, որ արդեն կարողանում եմ դա անել։ Հենց որ սկսում եմ ինչ որ այն որ պահի տակ, հա, ինչ որ մի բան մտնել իմ մեջ, ես շեղում եմ ինձ, ես գնում եմ ինչ որ հետաքրքիր տեսանյութ եմ նայում, որը իմ գործին բան կտա, հա, ուժ կտա, ես զանգեր եմ անում եւ այլն, այսինքն ես իմ գործը գտնում եմ, որ ինձ կարա փոխի, որ հանկարծակի ես չմտածեմ այդ բացասականի վրա։ Երբ որ դուք դրականի վրա եք տրամադրված, դուք ավելի երջանիկ եք։ Ամեն մարդ, ցանկացած մարդ ինչ որտեղ ինքն է իրեն սարքում երջանիկ։ Լուրջ եմ ասում երեխեք, որտեվ այդ ամեն ինչը գալիս է ձեր մտքերից։ Եթե մարդ անընդհատ բացասականի վրա է, ինքը բնականաբար չի կարող ինքը իրեն երջանիկ զգալ։ Դրա համար դրա վրա էլ պարտադիր պետք է աշխատեք։ Շպրտում ենք ուղղակի նեգատիվը մեր մեջից, մեր կյանքի մեջից, մեզ պետք չի դա։ Գիտեք ինչ, մենք ուղղակի պետք է մեր լուծումները եւ մեր պրոբլեմի լուծումները ինքներս գտնենք, հասկանանք որտեղ է ճիշտը, ոչ թե տրվենք էմոցիայի, կռիվ անենք, բողոքենք, նվնվանք եւ այլն, այլ պետք է մեկ րոպե երեխեք ջան։
ուզում էր համակարգչս անջատվեր։ Այլ պետք է մենք ովքեր շատ էմոցիոնալ են, առաջարկում եմ, գիտեք ինչ անեք, ուղղակի այդ պահը թող անցնի կես ժամ, մի ժամ, ինչքան ժամանակից եք հանգստանում։ Ու սկսեք մտածել սթափ գլխով։ Ու տեսեք ինչ լավ հետաքրքիր լուծումներ եք գտնում ձեր խնդրին, ձեր խնդրին։ Լացելով, կռիվանելով, բողոքելով, ինչ որ մեկի կյանքն էլ հետը թունավորելով, չէ՞ դու կռիվ ես անում, ինչ որ մեկի հետ ես, չէ՞ կռիվանում։ Այսինքն այդ մեկին էլ հետը քաշեցիր քո ջրերը ստացվում այդ բացասականը չէ որ ինքը տարածվող է։ Всё։ Մի sense հետաքրքիր առակ կար, եթե չեմ սխալվում ինքը բաներ ճապոնականներ, ասում է մի հատ ինչ-որ հին տնակ է լինում, երկու շուն են լինում, այդ հին տնակում լինում է ինքը հին ամրոց է լինում, տնակ ամրոց, որտեղ բոլորը հայլիներ են լինում, եւ երկու շուն կանգնում են, ուզում են մտնեն այդ հայլու տեղը, մեկը մեկին ասում է, բա գիտես, ասում է, այս հին ամրոցը վախենալու է, դեսող վախենալու մարդիկ է, իրար հետ խոսում են, բանը վախենալու պրիզրկներ կան, ասում է։ Ու սա վազելով, մեկը վազելով գնում է մի շուն, ասում է, սա կգնան կտեսնեն։ Ու արդեն իսկ գազազած, արդեն վատ բան է լսել, չէ։ Գնում է մտնում այդ հայլիների մեջ, հայլիների այդ սենյակը, որտեղ մի 1000 հատ հայլի կար, ու սկսում է հաչալ, գրմռալ, բնականաբար դա նույնն էլ ստանում է։ Հաչած գրմռած, նույնն էլ ստացավ։ Երեխեք, մեր կյանքն էլ է տենց։ Դուք դա տիեզերքից ստանում եք նույն ձևով, հաչած, գրմռած են էլ հայլիները նույն ձևի իրան նույն ձև պատասխանում են։ Վախեցած ինքը հետ է փախնում։ Շունչը կտրվելով, այն շունիկը ասում է, ինչ եղավ, ասում է, դու ինչու տենց փախար, ասում է, որովհետև այնքան շուն կար, մի 1000 հատ շուն կար, ուզում էին ին վրա հարձակվեին։ Այս մի շունիկը ասում է, լավ, ես կգնամ հələ, տեսնեմ այդ ովքեր են, որ տենց ուզում էին հարձակվել։ Ինքը բարձրանում է պոչիկը խաղացնելով, հավես թրվռալով, մեկ է տեսնում այդ բոլոր շունիկները նույնպես իրար նման թրվռում են, հավես ուզում են իր հետ խաղան, պոչիկներն են խաղացնում, վազելով իջնում ասում, բայց այնտեղ ես գազազած ոչ մի շունիկներ, որ ուզենան ինձ ուտեն, չկար, բոլորը հավես ընկերասեր շունիկներ են։ Այսինքն, երեխեք ջան, առակս ինչ կցուցանե, դուք պետք է ինքներդ տենց լինեք, որ դա ստանաք։ Նեգատիվ տվեցիք, նեգատիվ եք ստանալու։ Դրա համար ամեն ինչ ձեր ձեռքերում է, եղեք երջանիկ։ Եվ ամենակարևոր կետերից է նաև, չեմ ուզում ոչ մի կետ բաց թողեմ, ես հատուկ դրել եմ իմ դեմ։ Վայ, Գայ ջան, պրիվետ, մեր տնօրեններից էլ են միացել, շատ ուրախ եմ, Գայ ջան, որ դու միացել ես, ապրես, հպարտ եմ։ Անպայման շփվել հաջողակ կանանց հետ, հաջողակ մարդկանց, դրական մարդկանց, ովքեր ձեզ դրական էներգիա կտան։ Եթե ուզում եք հասնել հաջողության, գնացեք այն մարդկանց հետքերով, ովքեր արդեն հասել են։ Մի ասեք ամոթ է, ես նորից եմ ասում, եկել եմ այդ խոսքը ասել, այսօր էլ կոնֆերենց անգերին ասեցի, ամոթ է, բա որ զբաղված լինի, չէ, երեխեք, դուք եք իմ աշխատանքը, մենք պետք է իրար հետ աշխատենք, ինչ ամոթ, եթե ես հասկանում եմ, որ ես այդ պահին չեմ կարող ձեզ պատասխանել, անպայման հետ եմ զանգում։ Եվ ի վերջո հիշեք, մայրը ում է կուրծք տալի, այն երեխուն, որը անընդհատ լացում է։ Այսինքն այն մարդ, որ անընդհատ զանգում, անընդհատ կապի մեջ է եւ այլն, ես բնականաբար այդ կապի մեջ եմ։ Եթե դուք սպասեք իմ զանգին, դա կարա լինի մի քիչ ավելի ուշ, այսինքն այնտեղ ես գրում եմ, չէ, ես ինչ որ այստեղ զանգել, այնտեղ զանգել, այնտեղ զանգել։ Այնպես որ պարտադիր դա ձեր մոտ նշեք։ Թեկուզ կարող եք գրվել, թեկուզ զանգել, ոնց ձեզ հարմար է։ Միայն թե քաշվել, ամաչել, առավել եւս այս գործի մեջ, երբ որ այնքան հարց, իմ մեջ միջև հիմա էլ հարցեր կար առաջանա, մեր բոլոր տնօրեններն էլ գիտեն, հենա մեր տնօրեններն էլ են այստեղ, միշտ էլ կարող է լինել հարցեր, որովհետեւ այս այդ գործը չի, որ դու ուղակի, չգիտեմ, ստանոք չի, ստանոք վրա այս մենակ այս պրոցեսան է, տաշես դնես մի կողմ, տաշես դեմ, ոչ, ստեղ անընդհատ մոտեցման, ինֆորմացիայի հաղորդման, ստեղ անընդհատ, ստեղ հենց ամեն այդ հետաքրքիր մասն է, որ ինձ այստեղ բերել է, որ դու ունես տեղ անընդհատ աճելու, զարգանալու եւ կարեւորը եկամուտներ բարձրացնելու քո աճելու, քո զարգանալու հետ միասին։ Ամենակարևոր կետը նաեւ երեխեք աշխատեք ձեր
Ընկերանալը շատ կարևոր է, միշտ ասում եմ, ընկերացեք, շատ ընկերացեք, իրար հետ շփվեք, դա շատ կարևոր է։ Բայց հավատացեք, երբ որ մարդ կարիք չկա շատ խնդիրներ, մարդկանց պատմել, հա դու կարող ես պատմել 1-2-ին, որ դու մոտիկ ես, ուզում ես սիրտդ կարա լինի քո նաստավնիկը, ընկերուհին, որը քեզ լավ ինչ-որ դրական բան կտա, բայց անընդհատ, երբ որ դուք եք խոսում ձեր խնդիրներից, դուք արդեն մոռանում եք ձեր գործը։ Հիշում եք, ես ձեզ ասեցի, որ ամենակարևոր կետներից է հաջողության օթապարիկի օրենքն է այստեղ աշխատում, եւ որ դու պետք է ամբողջը բեռնաթափվես, որ կարողանաս արագ բարձրություն հավաքել։ Այսինքն անցյալը, չգիտեմ, էսի սենց ասած են ինձ, ներեք երեխեք, ներեք, թողեք, մի ֆիքսվեք անցյալի վրա ու գնացեք առաջ։ Երբ որ դուք ֆիքսվում եք անցյալի վրա, դուք չեք թողում, որ դուք առաջ գնաք ու զարգանաք։ Դրա համար դա նույնպես շատ կարևոր կետ է։ Հաջորդ նաև կարևոր կետը ամբողջ օրվա ձեր պլանը անպայման գրեք, օրվա, շաբաթվա, ամսվա, 1 տարվա եւ 5 տարվա։ Գիտեք, ես հիշում եմ մի անգամ երևի մի 3 ամսվա գրանցված էի եւ մեր քնարիկի հետ կարծեմ աշտարակ սեմինար էին գնում, ինքը ասեց ան պատկերացնում ես 5 տարի հետո մենք ինչեր կանենք, ինչեր կունենանք եւ այլն, ու ես որ հիշում եմ մի քանի ամսից, մոտավորապես հոկտեմբեր ամիսներ, ես անպայման կհիշացնեմ իր մասին, որտեղ ես մինչև այդ անպայման արծաթ ոսկի պիտի բացեմ ու ասեմ քնար 5 տարին անցել է, ես ոսկի եմ, իսկ դու էլիտար, միգուցե ինքն էլ արդեն նացիոնալի լինի։ Ու պատկերացնում եք ինչքան բան կարա փոխվի 5 տարվա մեջ մարդու կյանքում։ Երբ որ մի քանի ամիսա, թեկուզ մի տարի, այդքան չի երևում, բայց երբ որ ինքը պրամիժուտը կա անցնում, մանավանդ դուք բոլորդ երիտասարդներ, ասենք հա մեկը 25 է, մեկը 30 է, պատկերացեք 35-ում։ Ինքը լիքը փողեր է աշխատում, ինքը ինչ որ ստատուսների է, ինքը շրջագայում ենք, չէ, բոլորս աշխատում ենք տանից, մեր բալիկների կողքից, ոչ միտեղ չեն գնում եւ տեսնում ենք կարեւորը մեր երեխեքի մեծանալը, ամենակարևորը։ Դրա համար շատ կարևոր է օրը պլանավորել։ Ես գիտեմ, որ տան մեջ, երբ որ մարդ չի աշխատում, ինչքան դժվար է պլանավորել օրը։ Պարտադիր պետք է պլանավորեք։ Եթե չպլանավորեցիք, ձեր գործը պրավալի է գնում։ Դա ես իմ վրա գիտեմ, իմ փորձից գիտեմ, որտեղ իմ մոտ այդպես եղել է, երբ որ ես գործից դուրս եկա, արդեն ավակ փոխտնօրեն, այնքան արագ բացեցի, պատկերացիք, իսկ փոխտնօրեն չեմ եղել, մի անգամից ավակ լիդերի ստատուսից, մի անգամից ուզում եմ մի րոպե հիշեմ, փոխտնօրենի ստատուսից մի անգամից բացեցի տնօրեն, ես ավակ փոխտնօրեն չեմ եղել։ Մի րոպե ուզում եմ հիշեմ, չէ, ավակ լիդերից բացեցի ավակ փոխտնօրեն չեմ եղել։ Ու ես դիմում գրեցի ազատվեցի գործերից պայմանագիր կնքեցի, վсё, ես հեսա տնօրեն եմ բացում, ես արդեն ստանում եմ որոշակի աշխատավարձ, ինձ շատ արագ առաջին նպատակս դա էր, որ ես գործից դուրս գամ։ Ու 2-3 ամիս անցել է, ես չեմ կարող տնօրեն բացեմ։ Երբ որ ես գործի հետ մեկտեղ, այդքան հոգսի հետ մեկտեղ, ես կարողացել եմ այդքանի հասնեմ մի տարվա մեջ, չեմ կարող ես 3 ամիսա տնօրենը բացեմ։ Ու ես հասկացա, մենք խոսացինք իմ նաստավնիկի հետ, ու ես հասկացա, որ ուղղակի խնդիրը նրանումն է կայանում, որ ես չի կարողանում ճիշտ օրս պլանավորել, որովհետև ամեն ինչ կարա շեղեր։ Մարդ եկավ, սպասի ճաշ եփեմ, սպասի մի րոպե ամանների լվամ, մի րոպե 2 րոպե հանգստանամ, էսի նայեմ, հետո սենց ես հասկացա, չէ, չի լինի։ Հա, անջան։ Այնպես որ դա շատ կարևոր է, որ պլանավորեք ու տենց ականջի հետև մի գցեք իմ ասածները, որովհետև սա ամենակարևոր կետերն են, որը ձեզ կդարձնի այն, ինչը որ դուք երազում եք։ Ամենակարևորը հիվանդանալ այս գործով, դա ամենակարևոր կետերից է։ Երեխեք, այո, ես հիվանդ եմ իմ գործով, ես չեմ պատկերացնում առանց իմ գործի, ես չեմ պատկերացնում առանց ձեզ, իմ թիմի երեխեքի,
Ինչքան էլ բազմիցս տեսել են եւ Facebook-ում, եւ մնացած իմ սոցցանցերի էջերում, վիդեոներով, մենք շատ-շատ պատտվում ենք ամեն շաբաթ ինչ որտեղ գնում ենք, պատտվում ենք, բայց կապ չունի։ Ես ունեմ ինտերնետ, ես ունեմ հեռախոս, ես գործի մեջ եմ, ես չեմ կարող ընդհանրապես անջատվեմ։ Եթե դաժե ես կարամ ինչ որտեղ մեր հայ աղջիկներին ասեմ, աղջիկներ ջան, ես ինչ տեղն եմ, բայց պետք է անպայման զանգեք։ Ես ռուսներին դա էլ չեմ ասում։ Որտեվ ես ունեմ ռուսական խումբ, որտեվ գնում է ուսուցումը ռուսերեն, ռուսախոսներ են եւ դրսի աղջիկներ են։ Ամենակարևորը այս պրոյեկտի, որ դու կարող եք աշխատել 42 երկրներում։ Իսկ ես այնտեղ չեմ կարող տենց բաներ ասեմ, իրենք գիտեն ես անընդհատ գործի մեջ եմ։ Մեկ-մեկ Facebook-ով տեսնում են ինչ որտեղ եմ։ Այս վերջերս իմ աղջիկներից մեկը գրել էր «Здравствуйте, Анна, как вы отдыхаете?» Ասում եմ, «Ինչ отдыхать, ցավը տանը»։ Բարի նորը տեսա, որ դու отдыхած ես։ Ասում եմ, «Չէ, հայ մարդ գնացի հետ եկա, ինչ отдых»։ Ասում отдых-ի ժամանակ չունեմ, ես զալատոյ պետք է բացեմ։ Привет, Լուշ ջան։ Հա, իսկականից որ շատ եմ կարոտել, մեր մյուս տնօրենն էլ միացավ, ուրախ եմ երեխեք ջան, որ միացել եք։ Եվ մի օր էլ ես ինչ եմ ասում, որ դուք պետք է պարտադիր հիվանդանաք այս գործով, ես մեր կատալոգը ասում, ոյ, ո՞նց եմ սիրում ես մեր կատալոգին։ Ամուսինս ասում է, չհասկաց, ասում, հա, շատ եմ սիրում իրան, որտեվ ինքը լիքը բան փոխեց իմ կյանքում։ Լիքը Ճիշտ է, այդ լիքը բաները նաև իմ գործոնից եւ իմ նաստավնիկի գործոնից է նաև կախված, բայց իր ինքն էլ է լիքը բան տվել մեզ։ Հաջորդ կետը խնդրում դա նույնպես գրեք, սովորելը միշտ պետք է, անկախ դուք որ ստատուսում եք։ Որտեվ բիզնես այն գործն է, որ դու անընդհատ փոփոխություններ պետք է մտցնես քո բիզնեսում։ Որտեվ ինքը հոգնում է, հասարակ բան չէ, ինչ որտեղ ակցիա է լինում խանութներում, մարդիկ գնում են, ասենք ասում է ակցիա։ Այդ մի ամիսը ակցիա է գնում, մարդիկ գնում են, արագ առնում են բան, մեկը երկրորդ ամիսը նույն ակցիայից արդեն հոգնում են։ Կամ երրորդ ամիսը հոգնում են այդ ակցիայից։ Նույնն էլ այստեղ բիզնեսն էլ է այստեղ մեր մոտ։ Նույն բիզնեսն է պրինցիպի, ուղղակի այստեղ ինտերնետով է։ Այսինքն այստեղ նույնպես մենք որոշակի ժամանակը մեկ, հա, մենք փոխում ենք բիզնեսի ձևը, այսինքն դրա համար դուք պետք է այնքան սովորեք, այնքան հասկանաք, ամեն տեսանկյունից նայեք, որ դա ձեզ օգնի։ Շատ կարևոր է, ու այսպիսի հարաբերակցությամբ է աշխատում 10% սովորել։ 40% շփում թիմի, թիմակիցների եւ այլն հաջողակ մարդկանց եւ այլն։ 50% գործողություն։ Գործողության մեջ ձեր կարծիքով ի՞նչն է մտնում։ Ներգրավել նոր մարդկանց մեր բիզնես։ Դա 50%-ն է։ Սա պարտադիր գրեք ձեր մոտ։ Եթե որևէ տոկոսը, որևէ կետես 3-ից ձեր մոտ չեղավ, ուրեմն ձեր բիզնեսը թերի մնաց։ Եթե չկա սովորելը թերի մնաց, եթե չկա շփումը թերի մնաց, եթե չկա գործողությունը, այսինքն ներգրավումը թերի մնաց։ Եվ շատ կարևոր է նաև միշտ լինել ակտիվ, անկախ ամեն ինչից, եւ մեր բոլոր չաթերում, եւ վարել ակտիվ էջեր, շատ լավ կլինի, որ նաև ակտիվ էջեր վարեք։ Եվ ամենակարևորը չհանձնվել, երբեք չհանձնվել։ Ես նորից ասեմ, այն անգամ էլի նման ինչ-որ թեմա եղավ, մենք խոսացինք, մարդ կա տան մեջ անձնական խնդիր ունենում, հետո զանգում ասում է, ես всё, ֆաբրիկով չեմ զբաղվում։ Ես էլ չեմ աշխատում, ասում ինչ եղավ, մարդ ուսդ կռվել եմ։ Այ քեզ բան, ասում, լսի ասում, որ դու հացի փռում աշխատել, դե ասել, տենց վաղը գործի չեմ գնում, մարդ ուսդ կռվել է։ Այդ հենց արդեն այնտեղից իմ մոտ բան է լինում, հիասթափություն այդ մարդու նկատմամբ, ես չեմ ուզում աշխատեմ, որովհետեւ հասկանում որ այդ մարդը անլուրջ է։ Եթե այսօր այդպես անում, վաղը մենք իրար այդ ժամանակ այստեղ տրամադրենք, ինչ-որ աշխատենք, բան, մեկ էլ ասի, всё, չգիտեմ ինչ ա եղել, ես տենցա չեմ աշխատում։ Չգիտեմ, երեխեք, նման բաներ չպետք է լինի։ Ուղղակի պետք է դուք ձեր տրամադրությունը կարողանաք բարձրացնել, հազար ու մի հետաքրքիր լավ տեսանյութեր ունենք, մոտիվացիոն, զանգեք, խոսենք մի քիչ իրար հետ, օրինակ, ես մինչև հիմա կարող զանգեմ քնարին, ասեմ, քնա ջան,
ես ինչ խնդիրն ա մոտս կամ ուղակի կարողա ձայնը լսեմ, ուղակի, դաժե պրոբլեմից է չխոսամ, всё, չգիտեմ ինչի, ես իր հետ խոսած ինքին նաստավնիկն ա երեխեք։ Ես դաժե իր հետ խոսալուց ինձ ուզում եմ սաղ աշխարհին գրանցեմ, աշխատեմ սաղից սրան զանգեմ, չգիտեմ ինչի, ուղակի բարևել եմ խոսել եմ։ Ասենք ոչ ինչ որ ուրիշ բան չենք խոսել կամ միգուցե եւ խոսենք, չգիտեմ, էլի ամեն անգամ так что պետք չի այդ դա պատրվակ անել ու որոշել չաշխատել, հա, հակառակը պետք է լինել նորից ասեցի դրական եւ միշտ շփվել դրական մարդկանց հետ։ Եվ հաջորդ ինչպես ասի պատասխանատվությունը վերցրեք ձեր վրա եւ ամենակարևորը գնացեք առաջ, քայլեք առաջ, զարգացեք, աճեք, հավատացեք ինքներդ ձեզ։ Դուք ինքներդ պետքա ձեզ հավատաք, մի լսեք երբեք կողքի տաքսու վարորդին։ Տաքսու վարորդն ասեց, մենք հլը տենց մարդ չենք տեսել, որ խոսքի օրինակ ստեղով ինչ-որ բանի հաջողության հասնի։ Մեր հարևանը ես իմ քանի հազար դրամ տակ տվեց։ Բանկից բեկարեցին, ասեց ինչ-որ անհետեցություններ, բայց այդտեղ вообще տակ տալու բան չկա, էլի այդտեղ ոչ մեկ չի ծախում։ Չգիտեմ։ Մի լսեք, որ ձեզ ասում են, քո մոտ չի ստացվի։ Ամեն ինչ մեր ձեռքերում է, մեր մոտ կստացվի, մենք կզարգանանք, մենք կաճենք, մենք առաջ կգնանք։ Գնացեք ձեր նաստավնիկի հետևից, ձեր հաջողակ այն մարդու, այն նաստավնիկի հետևից, որը հաջողության է հասել ու սենց կրկնեք, որտեղ սա նաև կրկնօրինակման բիզնես է։ Անպայման ձեր նպատակի մասին նույնպես ասեմ, ձեր նպատակը ունեցեք, երազանք չէ նպատակ, դրանք տարբեր բաներ են։ Ու այն նպատակը, որից որ ժամանակին վախեցել եք, այսինքն դուք դաժե երազել եք վախեցել։ Այ հիմա դա սարքեք նպատակ ու գնացեք դրա ետևից։ Եթե հարցեր կան ուրիշ, ասեք, որ մենք նաև անցնենք մեր կարևոր թեմային, այսքանս այս ասելիքս էր։ Այո։ Ինչ որ ասելիք ունեք, երեխեք, թե անցնենք մեր արդեն շնորհավորանքին, բայց հետաքրքիր է, հիմա եթե ես ուզենամ շնորհավորեմ, ինչ էլի պիտի դուրս գամ ստեղից։ Փաստորեն չի ստացվում, հա, որ ես նենց մտնեմ երեխեք։ Հետաքրքիր ուզում եմ նայեմ ու գտնեմ ձևը, որ միանգամից միացնեմ։ Այո, ապրեք, բա իհարկե պետք է այդպես լինի միշտ։ Միշտ էլ խոսեք, շփվեք, միամաչեք։ Չէ, ոնց որ թե երեխեք ջան, աչքից մենք պետք է դուրս գանք նորից մտնենք։ Այո, առաջ աղջիկներ։ Ինչ անենք երեխեք ջան, նորից կտրեմ, նորից մտնենք, որպեսզի մեր արդեն շնորհավորանքները անենք, որովհետև ես կոմպյուտերի մեջ եմ հավաքել շնորհավորանքները դրա համար։ Երևի դուրս գանք նորից մտնենք, լավ։ Փորձեմ ինչ անեմ, նորից փորձեմ, բայց ոնց որ թե չի տալիս։ Да, редактирование трансляции, ոնց Ոյ, ուզում եմ փորձեմ, չեմ կարում երեխեք, անպայման ուզում եմ միանգամից անեմ։ Հեսա մի վարքյան մի հատ նորից փորձեմ։ Չէ։
Չէ, բան երեխեք չի աշխատում տենց։ Լավ, դուրս գանք, ես նորից մտնում եմ վարքյանական։